Խելամիտ ուղի Հայաստանի համար։ Այս կարգախոսով է Հայ ազգային կոնգրեսը իրականացնում իր քարոզարշավը։ Այս անգամ կուսակցության անդամները վարչապետի թեկնածու Լևոն Զուրաբյանի հետ Լոռու մարզում և Երևանում էին։ Ալավերդիում ՀԱԿ ներկայացուցիչները հանդիպել են քաղաքի բնակիչների հետ։ ՀԱԿ վարչապետի թեկնածու Լևոն Զուրաբյանը նշել է, որ եթե ցանկանում են իրական փոփոխություններ, իրենց ուժը լավագույն ընտրությունն է։ Իսկ Երևանում հանդիպումներին կուսակցության ղեկավարը քաղաքացիներին խոստացել է ապահովել արժանապատիվ կյանք։ Մեկը մի քիչ ավելի շատ է ուզում խոսել քաղաքականությունից, մյուսը ավելի քիչ, բայց ընդհանուր առմամբ բավականին դրական ըմբռնում կա մեր մոտեցումների։ Մեր ծրագրի հետ ծանոթացեք, Արամ Մանուկյանն էլ մեր երկրորդն է, ինքը անկախության հռչակագրի հայտնի լեգենդար կարդացողն է։ Մեր գլխավոր խնդիրը այն է, որ խաղաղություն հաստատենք, բայց առանց մեր հայությունը կորցնելու։ Ես հրանդական է, չէ՞ Ռաֆո։ Հա, դուք այնպես հիմնադիր պատգամավորներից եք եղել, հա։ Լևոն Զուրաբյան, Հայ ազգային կոնգրեսի վարչապետի թեկնածուն եմ, խնդրում եմ ծանոթացեք մեր ծրագրի հետ։ Ապրեք, Հայ ազգային կոնգրեսի վարչապետի թեկնածու։ Դե ես մեր ծրագրի հետ խնդրում եմ ծանոթանաք։ Մենք ուզում ենք պրծնենք այս իշխանություններից, մենք երկիր ենք ուզում պահենք։ Խնդրում եմ մեր նախընտրական ծրագրի հետ ծանոթանաք։ Շատ բարի։ Շնորհակալ եմ։ Ճանաչում եմ ձեզ, ծանոթ ենք շուտանից։ Կարիք չկա ներկայանալու, ամեն ինչ գիտեք։ Խնդրում եմ ծանոթանաք մեր ծրագրին։ Կավարժ եմ եղել 30 տարի և ես ակտիվ մասնակցել եմ ձեր ամեն ինչին։ Բա հիմա գիտեք, որ ընտրությունների մեջ ենք, ես էլ վարչապետի թեկնածու եմ։ Գիտեմ, գիտեմ, ոնց չգիտեմ, ամեն Դե բա ուրեմն ծանոթացեք մեր նախընտրական ծրագրի հետ։